Добрый день, уважаемые друзья! Сегодня у нас в гостях новый директор, яркая и элегантная Ануш Баяндурян. Բարև ձեզ, Աննա ջան, շնորհակալ եմ ջերմ խոսքերի և հյուրընկալելու համար։ Ануш, расскажите, пожалуйста, какой этап на пути к статусу директора был самый сложный и как вы его преодолели? Աննա ջան, անկեղծ ինձ համար շատ դժվար էր սեփական բիզնես ունենալուց հետո զբաղվել ցանցային մարքեթինգային բիզնեսով, բայց հետաքրքրությունը շատ մեծ էր և մեկ տարի անդադար աշխատելուց հետո ես կարողացա կարճ ժամանակահատվածում բացել տնօրեն և ավագ տնօրեն ստատուսները, բայց ավաղ ինձանից շատ երկար ժամանակ պահանջվեց, որ կարողանամ հաստատել։ Բնականաբար խանգարող հանգամանքները շատ էին, պատերազմներ, պանդեմիա, բայց բնավորությամբ այնքան համառ եմ, բացի դրանից ես ուսումնասիրել էի մեր մարքեթինգ պլանը, ինձ համար շատ հետաքրքիր էր, որ այստեղ կան սահմանափակ եկամուտներ աշխատելու հնարավորություն, և իմ համառության, աշխատասիրության շնորհիվ կարողացա 2024 թվականին հաստատել իմ տնօրինական ստատուսը։ Какие три действия нужно выполнить, чтобы достичь статуса директор в сотрудничестве с компанией Faberlic? Աննա ջան, մեր բիզնեսում շատ կարևոր է առաջինը մարդկային փոխհարաբերություններ ստեղծելը։ Շատ կարևոր է, երբ որ դու կարողանում ես քո գործընկերների հետ ստեղծել փոխադարձ հարգանք, վստահություն։ Երկրորդը՝ պլանավորված աշխատել, բնականաբար ունենաս քո բիզնեսի ապագայի տեսլականը և սերը քո աշխատանքի հանդեպ։ Расскажите о вашем самом любимом продукте от компании Faberlic. Աննա ջան, անկեղծ, ես շատ եմ սիրում մեր Faberlic ընկերության ամբողջ տեսականին, քանի որ այն բազմազան է և իզուր չէ, որ ասվում է թթվածնային կոսմետիկա։ Ես կցանկանայի այս պահին առանձնացնել One Week Miracle շարքը դեմքի համար նախատեսված խնամքի, որը հակատարիքային է և խթան է հանդիսանում մաշկի երիտասարդացմանը։ Пользуетесь ли вы нашими БАДами? Если да, то какой БАД ваш самый любимый? Աննա ջան, ես մեր առողջարանային բաժինը շատ-շատ սիրում եմ ու իմ խոհանոցում անպակաս են մեր թեյերը։ Իհարկե, կցանկանայի մեկ ԲԱԴ-ի մասին խոսել, որը խթան հանդիսացավ իմ առողջացմանը։ Պանդեմիայի ժամանակ ինքս էլ քովիդով շատ լուրջ հիվանդացա, շատ ծանր տարա, երկարատև բուժում ստացա։ Իմ համի և հոտառության զգացողությունը շատ արագ վերականգնվեց, բայց հիշողության անկում սկսվեց։ Հիշում եմ, երբ որ թիմի հետ հանդիպում էի կազմակերպում, դեռ միտքս չսկսած ավարտին հասցնել չէի կարողանում, անհանգստանում էի։ Եվ իմ գործընկերների հետ խորհրդակցելով ինձ խորհուրդ տվեցին միաժամանակ Նյուտոնիկ։ Մեկ սրվակ օգտագործելուց հետո, ի զարմանս ինձ, վերականգնվեց իմ հիշողությունը։ Ануш, есть ли у вас кумиры среди партнеров нашей компании? На кого вы хотите быть похожи и почему? Աննա ջան, շատ հետաքրքիր հարց տվեցիք։ Ես շատ եմ հետևում մեր առաջատար գործընկերների աշխատանքը, բայց ինձ համար միշտ օրինակ ա եղել իմ խորհրդատուն Քնարիկ Խաչատրյանը, ում հետ երկար տարիներ համագործակցում եմ։ Որպես առաջնորդ ինձ միշտ գրավել է իր մեջ աշխատանքի հանդեպ սերը, համառությունը, և եթե ինքը ինչ-որ մի բան պլանավորում է, անկախ դժվարություններից նա կարողանում է համառորեն պայքարելով հասնել իր նպատակներին։ Ануш ջան, большое вам спасибо за ответы. Желаем вам стремительного роста и новых статусов. Աննա ջան, անչափ շնորհակալ եմ մեր այսօրվա հանդիպման համար։ Ինձ միշտ հաճելի է ձեզ տեսնել, ինքս էլ այսօր շատ մեծ բավականություն ստացա մեր հանդիպումից։